Լոյսը բարի է, օրը բարի է, թանկագիներս, օրհնեալ լինի մեր Տիրոջ անունը, լաւ օր եմ մաղթում ձեզ։ Կարդում եմ Հովհաննէս 17-րդ գլուխ, 19 խոսքից, սա մեր Տեր եւ Փրկիչ Յիսուս Քրիստոսը, որ երկրի վրա էր, աղոթում էր իր աշակերտների համար, եւ այս աղոթքը մեզ համար էլ է։ Մենք այսօր մենք ենք նրա աշակերտները։ Եւ ես նրանց համար եմ իմ անձը սուրբ անում, եւ նրանք էլ ճշմարտությունով սրբված լինեն։ Բայց ոչ թե միայն նրանց համար եմ աղաչում, այլ նրանց համար է, որ նրանց խոսքովը կհավատան ինձ, որ ամենքը մեկ լինեն, ինչպես դու, Հայր, ինձանում եւ ես քեզանում, որ նրանք էլ մեզանում մեկ լինեն, որ աշխարհքը հավատա, որ դու ուղարկեցիր ինձ։ Հալելույա։ Սիրելիներս, միաբանություն, միաբանություն եղբայրության մեջ, միաբանություն ընտանիքում, սա շատ հրաշալի է։ Նույնիսկ 133 Սաղմոսն ասում, ինչ հրաշալի է, որ եղբայրները իրար հետ միաբան են, ընտանիքները միաբան են։ Միաբանությունից միայն բարի բան կհոսի։ Եկեք, սիրելիներս, իրար հետ միաբան լինենք։ Այսօր պառակտումները շատ է, ամենուրեք, ամենտեղ։ Թշնամին հարձակվում է միաբանության վրա։ Թույլ չտաս, որ թշնամին հաջողություն ունենա։ Նա պարտված թշնամի է։ Եղեք միաբան բոլոր բնագավառներում, իսկ միաբանություն պահպանելու համար պետք է ամեն մարդ իր անձը դնի։ Եկեք մեր անձերը դնենք հանուն երկնքի, հանուն միաբանության, հանուն Քրիստոսի, հանուն մեր ընտանիքների, եւ օրը բարի կլինի, այն էլ շատ բարի։ Լաւ օր բոլորիս։